Batumis centralur bazarshi analizis shedegad daakhlze jilekhis patsila dadasturda, ris gamots agraruli bazris khortsis ganqopileba droebit aiukha. Mokhalakheebi bazarshi sanitaruli normebis dargoebze saobroben. Ramdenad usaptqoa centralur bazarshi daumushavebeli khortsis shedzena da ra sikhshiri tardeba laboratoriuli shemotsmeba. Sulkhan Meskhidis siujetshi sheitqobt. Իտելի լենտի չեմոս ասպուլի դախլաբի դա դամլագելթը սրուլի շեմատ գենլոբա դախտա դղես մոմխմարեբել սպատումիս ծենտրալ ուր բազարշի։ Որի դղիս ծինը ծուրսատիս ուվնեբլոբի սա ագենտոս միեր սակոնլիս խործիս կան ոպիլեբաշի Սինջեպսից դադաստուրդը չիլեղի, ավնիշումնից կամո, կրտիկույն շեղուսավորումնից կամո, բազար շեղուչերդը, բազարիս խորձի սեկցիա շեղուչերդը պունկցիոնիրը։ Իցեմուլի ակրուշեքումնացիար, ուղում դամուրած խոր� Սանիտարուլի նորմը բիս դարգովազը մոմխմարը բլբիտ սաղբրոբեն։ Մատի գանցխադը բիտ բազարշի խշիրատ մովաճրայաբի հիգիենուր նորմը պսարից սավեն։ Արիս իսեպնայրու խորձեպսկնդի է շեգեզարեպա, Սակարդուրոջի արձեց բազարջիրը սանիտարում նումարովա։ Եխրարոն է ուրում գրինեն դա, ծմենտարեն դա եսը կարգիա։ Ովել մեսամետուս մայցուն էգոս մասիտ։ Առավի դացուլին ամդույլատ։ Թու աղմուհաշին ես նաշի Սենտրալուրի բազրիս վետեքի մի ամբոպսրոմ խործի խովլդղի ուրադ, մոց մդեպադա սանիտարուլի նորմեբի չեզլեպիս դագվարա դացուլիա։ Հեվաս գորգածիս գանցխադեպիտ խշիրադը դախլսը խործի բազրիս ադմինիստրածիիս գուերդի Արիս խշիրի շետքոյ բիրում առավտ պորմանումերի օրի, զուլեպիտից եսիտ դակլակրը, մոգալակ է վեր մի խուանա, բոյնամդի դա վերե իգոյիս պորմանումերի օրի, իմա սխուար գադագրեմ են դա վեր իմաս, ամիտոմ արիս առագամ Սատվալթարոյգի գաղակետև սմագիս կոնտրուլ։ Բաթումիս ագրարուլի բազրիս ադմինիստրածիս կաբինետի դղես մացնես կադամգեպ չկուպս տակետիլի դախուտա։ Բազրիս դիրեկտորմա լևան բակուրիզեմ դա միսմա մուատ գիլեմ ռամաս կոնցելիզեմ չ